Մահեր Բաղդատսարյանի տետատետ հաղորդման հերթական հյուրներ դարձել երկչուհի Հասմիկ Կարապետյանը, ով զրույցի ընթացքում խոսել էր անձնականի եւ ընտանիքին վերաբերող մի շարք հարցերի մասին, Սթարնյուսը հետևել է զրույցին եւ առանձնացրել կարևոր մանրամասները։ Ծրուից Հասմիկը սկսել էր խոսելով մանկության մասին։ Երկչուհին նշել էր, որ շատ լավ եւ վառ մանկություն է ունեցել, մեծացել է Ջերմ եւ Ուշադիր ընտանիքում։ Հասմիկ Կարապետյանը, որ պես երկչուհի իր առաջին հայլերն արել է, է արծագանկ երկի ստուդիայում, որտեղից էլ ճանաչում է ձեռքբերել հանրության լայն շրջանակների կողմից։ Սակայն, ինչ որ պահի արծագանկ ստուդիայի կատարողներին հրաժարվել են եթեր դรามադրել եւ դա բավականին բարդ փուլ է եղել այդ արտիստների համար խոսելով այդ շրջանի մասին հасմիկը նշել էր, որ ինքը միշտ սովորական էլինելու ստուդիայի հիմնադիրներ Արտաված Բայաթյանին եւ Եղիշա Петроսյանին իրեն կայանալու հարցում աջակցելու համար։ Սակայն նաև նույն ժամանակ երկչուհին ասել էր, որ ինքը տեղյակ չի եղել, թե ինչ է կատարվում ներքին խոհանոցում եւ միայն հետո է իմացել այդ մասին։ Այստեղ կարեւոր չէ, որ Նեվորակով արտագանք ստուդիան թե Երկի պետական թատրոնը երկուսն էլ հյուր կառույցներ էին իրենք իրեն Ձեզով տալիս են գեղեցիկ լսելի երաժշտություն դա արդեն մարդկանց ճաշակների տարբերություններ ով ինչ կլսեր հազմիկ կարապետյանը կյանքի ինչ որ մի փուլում ապրել եւ ստեղծագործել է ամերիկայի միացյալ նահանգներում ծրույցի ընդհացքում անդրադարձ եղավ նաև այդ ժամանակահատվածին եւ երկչուհին խոստովանեց, որ իր կյանքի այդ հատվածը բավականին հուզիչ է։ Իրականում իմ կյանքի այդ հատվածը շատ հուզիչ հատված է, շատ վառ է միաժամանակ, շատ բացասական եւ շատ ինձ մեծացրին այդ երկու տարիները, երբ ես փնակվում եմ միացյալ նահանգներում, քանի որ առանց իմ ընտանիքի ես դեռ ոչ միտեղ չէի գնացել եւ ինքնուրույն դառնալու առաջին փորձերն էին այդ ժամանակ։ Լավ տարիներ էին, որով հետև ես ինքս ճանաչեցի ավելին քան ճանաչում էի Ավելի ինքնուրույն դարձա։ Ես հասկացա, որ կարող եմ գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Անգլերենի իմացությունն այնքան էր, որ իմ ուզերով ընթունվեցի քոլեջ։ Այնտեղ հասցրել եմ բժշկուհի աշխատել եւ կարեւորն այն է, որ առաջին զայնաս կավարակը ստեղծեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Թեմայի դե մասին խոսելիս հասմիկը նաեւ նշել էր, որ այդ տարիներին ինքը եւ այդ ժամանակի նշանածը երկընկահի շատ աերկիչ հայ կոմ բնակվել են իր մոր աքրոջ տանը։ Մհերը իր խոսքը նշել էր, որ գիտի, թե որքան ճնշող տարիներ են եղել այդ 2 տարիները Հասմիկի համար, ասելով, որ Երկջուհին այդ շրջանում նաև հոկեբանական բռնության է ենթարկվել։ Հասմիկն էլ հարցին անդրադառնալով պատասխանել էր. «Ավելի դժվար էին ոչ թե այդ 2 տարիները, այլ այն ինչ կատարվեց հետո։ Ես երբեք բարթույճներ չեմ ունեցել, բայց այդ 2 տարվա ընթացքում ainkan բարթույճներ ձեռք բերեցի, որ հետեկա եւ ինձ համար շատ դժվար դարձավ։ Ես ինքս ինձ եի կործրել, իմ եսը» Yeah. Uh -huh. Ամենաժբարա դայր, թե չէ բոլորն էլ իրենց կյանքում ունենում են սեր, որը որ լավ չի ավարտվում։ Ես տարիների ընթացքում հասկացա, թե որքան լավ է, որ դու ունենում ես այդ փորձը, եւ ես իրականում շնորհակալ եմ այդ տարիներին։ Եթե այդ տարիները չլինեին, չլ ես չէի զարգանա, առաջ չէի գնա, ինքսի մեջ ուժ չէի գտնի ինքնուրույն մարդ դառնալու եւ ի վերջո կայանալու իբրև արվեստի մարդ։ Ես ինձ կործրի, որเปզի ես ինձ գտնեմ շատ ճնշող բաների միջով եմ անցել։ Եթե ընտանիքըս կողքից չլիներ, շատ bad կլիներ նշալ երկչուհին։ Տարիներ առաջ Հասմիկի ես գնում եմ սիրելիս երկը իսկական հիթ դարձավ, եւ մինչ այսօր երկչուհու ամենահայտնի եւ սիրված երգերից է։ Հասմիկ Ղարապետյանը նշել էր, որ ոչ ոքի համար էլ գախնիկ չէ, որ այդ երգը ինքնակենսագրական ստեղծագործություն է։ Սա ինքնակենսագրական գործ է, միանշանակ բոլորը գիտեն, իմ կյանքի որ հատվածին է վերաբերում։ Իմ դեպքում սա պորտքում էր ամբողջ այդ բացասական փոթո եկի դուրս բերումներ իմ հոգուց։ Եթե ես այդ երկը չգրեի, ինձ հետ մի բան կլիներ երևիթե։ Դրա համար էլ այդ երկը նման ու ժունի, դրա համար էլ դեռ լսում են։ Ես պարզապես նստել եմ Դաշնամուրի արչև եւ խոսքերը եւ երաժշտությունը եկել են։ Ինչո՞ւ դա շատ ցան երկ է, որովհետեւ եկած երկ է։ Այդ երկի համար են մարդիկ դեռ գալիս իմ համերգներին։ Երևի թե դա իմ երկարվեստում ամենակ երկա այացած եւ ստացված գործն է։ Հոստովանել էր Հասմիկը։ Մահերը խոսելով Հասմիկի երկաթանկի մասին ասել էր, որ նրա բոլոր երկերում շարունակում է տեսնել երկչհու պատմությունը եւ չի կարծում, որ դրանք պատահական ներված երկեր են։ Հասմիկն էլ ընդգծել էր, որ բոլորն են այդպես կարծում։ Կես առաջ զարմանում էի, բայց այլ չեմ զարմանում։ Ուղակի իմ էներգետիկան է այդ պիսին, շատերը ինձ որպես կենսախին՝ ուրախ շփտացող մարդ են ճանաչում, բայց ովքեր ինձ լավ գիտեն, գիտեն, որ ես այդ ուրախ մարդն եմ, բայց Իրականում ես շատ տխուր մարդ եմ։ Ես միշտ սիրել եմ տխուր երգեր, իմ առաջին ստեղծագործությունը, որով ես մտա Արձագանք ստուդիա, անպատասխան սիրո մասին էր, բայց այդ ժամանակ չկային այդ պատմություններ իմ կյանքում։ Պարզապես սիրո ռոմանտիզմի հարցերում ես շատ տխուր եմ։ Հոգու մակարդակի վրա ես սիրում եմ երբեմն տարապալ, որով հետև ցավոք այդ տարապանքի վրա սիրուն երգեր են ծնվում։ Երբ ես ուրախ եմ, ոչ մի երգ չեմ գրել։ Այդ տխրությունը միշտ ինձ համար գravitch է։ Եղել։ Տարիներ առաջ հանրության համար իսկական շոկ եղավ, երբ ամսագրերից մեկի շապիկին հայտնվեց Հասմիկ Ղարապետյանի կիսամերկ լուսանկարը։ Սլույցի ընթացքում Հասմիկն արդրադարձել էր նաև այդ պատմությանը։ Երբեմն ես կարող եմ այնպիսի խայլեր անել, որ բոլորը զարմանան շոկ ապրանքը սпасեն ինձից։ Այդ ժամանակ, երբ ես համաձայնվեցի այդ շապիկի համար նկարվել երկու տարիներից հետոյի փուլներ, երբ ես ցանկանում եմ ինձ մենակ զրոից սկսել իմ կարիերան։ Այդ ժամանակ ես ուզում էի որ բարթույցներ իմ մեջ հաղթահարել իբրև աղջիկի իբրև քին, որովհետև այդ ժամանակ ինձ թվում էր, որ ես տգեղ եմ, գravity չեմ, այսինքն ինձ ներշնչել էին այդպես։ Եվ իրադարձությունները կյանքի եւ որոշ մարտիկ շրջապատում այնպես էին արել, որ ես այդքան ծածեր գնահատական ունենամ եւ ես փորձեցի հանել ինքս այդ վիճակից։ Ես ուժախ կին եմ իրականում, որովհետև ինքս այնպիսի հոգեվիճակներից եմ դուրս բերել, որ ոչ մի հոգեբան, հոգեբույս չէր կարող։ Իսկ հենց նույնսանակ ավելի պրոցեսի մասին պատմելիս հասմիկն ասել էր իմ ամբողջ մարմինը մկաններից բռնված էին ես այնպես էի յամաճում թեպետ վարթի թերթիկները քույրս էր շարում լուսանկարչուհին աղջիկ էր կոմֆորտ էր ես ինձ հակասող բան եմ արել մի բան որ հակասում էր իմ կերպարին մտածելակերպին բայց ես դա արեցի որ ինքս ինձ մի քիչ սկսեմ ավելի դուր գալ որպեսի շարունակեմ որպես երկչուհի 2006 թվականին հասմիկ կարապետյանն ու Էմին կիսեցին տար vallavagun yerkchutit ghosə artən tarinerants hasmikə khostovanume vor daan spaselier ir hamar na nayev khostovanel er vor ait mertsanakabashchutzyan entatskum shat e vrtkhovvel yerp tayselə vor ir du yerpek chəs imana yerki tesaholovaka endgrkvatch chi yegel tarva lavagun tesaholovakneri tsankum hasmikə nayev patmel er ir yev amusunu shantits anotutsyan yev haraberutyunneri massin yes chem kartzum vor amusunneri kesen nrank tarber molorakneri Աստված շատ լավ հասկացավ, ով պետք է լինի իմ կողքին, ինչ տեսակի դղամարտ, որเปզի ընդունի իբրև ար्वेस्ट իմ արտաճինը եւ հանկարծ խոչընդոտ չհանդիսանա իմ երկար վեստում լինելու համար։ Դրանք ինձ համար շատ կարևոր կետեր էին, որոնք որ եղան։ Ես դա կանչեցի երևի թե դրա համարել եկավ, երբ շանթը 14 տարեկան է եղել ես 21, իմ նկարը իր սենյակի պատին է փակցված եղել, ես իր երազանքն եմ եղել, նույնիսկ երբ տ Ամերիկայի միացյալ նահանգներում եմ եղել ինքը ինձ գրել է որ ուսում եծ անոթանալինս էդ ես ասել եմ որ նշանված եմ բայց ինքը միշտ հավատացել է իր այդ երազանքին որը շատ անհասանելի է չէին կարող երկու մարտ մեկը երկչուհի մյուսը դետրոյթում ապրող մեկը հայաստանում այդպես սահուն հանդիպեին հասմիկը նաև նշել էր որ շանձնել նախկին ու մամուսնացած է եղել եւ անգամ իր նախկին կնոջն ասել է որ միակ մարթը ում հետ կդավաճանի նրան հասմիկ կարապետյանն է Քես այստեղ միստիկ ինչ որ բան եմ տեսնում, որովհետև եթե սթաբ դատենք, մենք չպիտի ամուսնանանք, քանի որ տարբեր երկրներում էինք ապրում, ես ցանկություն էլ ճունեի այնտեղ գնալու եւ կամի բան։ Ես նախախնամությանը հավատում եմ, որովհետև իմ կյանքում յԵղել եմ պահեր, որ ես ատամներով ուզել եմ պահել ինչ որ բաներ, բայց եթե դա պիտի գնար, գնացել է։ Ես չէի ուզում ամուսնանալ ընթարապես շատ ցանկանում եի, բայց պատրաստ եի, որ դա չլինի իմ կյանքում, բայց Ես 90% ով երկարվեցի մարդ եմ, իմ 10% նե տանկին ու մայրիկ։ Ես այսպես եմ խոսում, բայց ամեն ինչ հաստցնում եմ կենսաղի հետ կապված, երեխաների հետ կապված։ Չեմ սիրում կենսաղ, բայց հաստցնում եմ, որովհետև իմ ոձ արգացած է պատասխանատվության զգացողությունը։ Եթե դու լույս աշխարհես ելել այդ երեխաներին, դու պարտավոր ես նրանց կողքին լինել եւ ամեն ինչ անել նրանց համար։ Երկչու հոխոսքով երեխաների հետ առաջին հանդիպումը շատ ուզիչ է եղել։ Հաստ միկա Պետյանը նշել էր նաև որ ժամանակը չի բուժում վերքերը։ Ժամանակը ոչ թե վերքերը բուժում է, այլ մթացնում է այդ վերքերը, այդ զգացողությունը, ինչը շատ լավ է։ Ժամանակը շատ լավ է անում, դա շատ արհեստավարժ։ Ես Էլի ասել եմ ու կասեմ, Միակ մարդը ով կարող է քեզ օգնել՝ դու ես։ Վերքերը ապակին ված են, բայց սպին չիներ ծծվում, որ դու ընկնում ես հիշողությունների դիրքը մի հատ վատ երևույթ է։ Ինքը նորից ուզում է բացվի, վերք դառնա, բայց դու չես թողնում։ Որովհետև տվ ու շղացել էս դա ո՞նց են անում մի երկ է, ժամանակ երկչուհին ընդ գցալ էր որ ինքը ներում է մարդկանց ժամանակի ընթացքում